Աինմարտ կանց, ովքեր այս ընդցակում վերջին ամիսների քաղաքական գործընթացների հետևանքով ընտրության ժողության պատի առաջ են կանգնել։ Մարտիկ, ովքեր ակտիվ ընտրողներ են եւ ավանդաբար ընտրություներին մասնակցող հատվածի մասին է խոսքը։ Եվ այդ մարտիկ այսօր ընտրության քաղաքական ուժի, իհենց շահերը սпасար կող քաղաքական ուժի, ուրեմն հավաքայության հետևանքով գուցե եւ չմասնակցեն այս ընտրություններին։ Ես ցույցում եմ, որ ձեր խոսքը ուղեկ առաջին հերթին էք մարդկանց եւ գնահատեք իրավիճակը այդ մարդկանց տեսանկյունից։ Ուրեմն ինչ վերաբերվում է Իրանի շահերին, հա՞, այսօր մի քիչ այլ է վիճակը։ Այսօր դեռ պետք է ստեղծել խաղի կանոնները, որ հետո ընտրես քո թիմը, հա՞, քո խաղացողը։ Այսօր, այսինքն կա դեռ որ միասնականության դաշտ որոշակի ընդրյողի համար, քաղաքական ուժի համար չէ, ընդրյողի համար կա, կա միասնականության դաշտ։ Բոլորս ազնիվ արդարմարտիկ ուզում են, որ ստեղծվի ղաղի կանոններ։ Ինչ է նշանակում ապրել barbarosական երկրում։ Դա նշանակում է ապրել մի երկրում, որտեղ ղաղի կանոն չկա, որտեղ չկա արդարություն իր ամենաողորմակույն ձرسավորումներով։ Եվ քաղաքական կյանքը հիմա քաղաքական կյանք չի, հիմա հեղափոխական պայքարը, հա, պայքար։ Ոչ թե քաղաքականություն, այլ պայքար։ Օրինակ պայքարողները։ Ինձ գծեք, ասեք, որտեղ եք տեսնում այդ պայքարի տարրերը, օրինակ։ Պայքարը Հայաստանի կոնգրեսի 4 տարվա պայքարը, հանուն կանոնների հաստատման, այսինքն հասարակական կարգ վերականգնման, որ ասում են, դա նշանակում է տարական կանոնների հաստատում։ Եվ հա, այս process-ը mass ambek քաղաքականություն, mass ambek արնչվում ծերագրերի, տեսլականների, ուրեմն հերæնկարային զարգացման հետ, եւ հիմնականում Երևի 80%-ով տարական խաղի կանոններ հաստատելուն, որ երկրում լինի խորթարան կոչվածը, հա, որ երկրում գլինի ընտրություններ կոչվածը, ես ինդատարյան կոչվածը և այդ տարական բաները, որոնք ստեղծում են քաղաքականություն, քաղաքական դաշտ։ Այի հայազգային կոնգրեսը որպես իրեն հիմնական թիրա ընտրել է հանրապետական կուսակցությունը, և առանց խորշելու ընտրողներին կոչե անում քվյարկել բոլորին բացի հանրապետական քուսակցությունից։ Սեփական ուրեմն առավելությունները եւ սեփական ուժին քվյարկելու կոչանելուն զուգահեռ այսպիսի կոչերը չեք կարծում, որ տարածում են նաեւ մարդկանց սпасումները եւ դրանք որովեի ձեւով չեն նպաստում կոնգրեսիվ։ Դե հիմնական մեսեջը իհարկե քվերգել հայազգային կոնգրեսի համար բնականաբար բայթս ուրեմն կանդել այդ բարբարոսական իշխանության միասնականությունը դա նույնպես շատ հասկանալի նորտավորություն է դուք ստեղծել ոսացքյուր թե՞ կուս ոչ գիտակցական ձևով հա թե՞ կուս ոչ այն ուժը որը ցանկանում է ստեղծել համանդրական կարգ այն ամենանել ներդնելով առանձին ուժ անկախ ստեղծում է ակամային ᱥամանդրական քաղաքական օրենքներ։ Լավ, այդտիսի կանոններ հնարավոր է ապահովել եւ ստեղծել, կարծում եք Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Նու հենց դա է հարցը, որ թե Բարգավաճ Հայաստանը եթե դառնում են քաղաքական ուժ, իսկ իրան կոնգրեսը, կարծես թե կարծեցես փուլում, հա, որպես անկախ քաղաքական ուժ, ապա ստեղծում է խախ։ Շատ վայրենի եւ շատ անկանոն, բայց երբ որ քաղաքախ, երբ որ քաղաղացող Բառանջում են կանոնները վերջով օբյեկտիվը։ Իսկ եմ մի մարդ, ով ոչ pakas կար է կարևոր դերակատարություն է ունեցել այս անգամ իրավիճակի ստեղծման գործում, ավելին, գործուն մասնակցություն է ունեցել ավազակապետության հաստատման գործում իդեմս այդ քուսակության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի նրա մասնակցությունը ոչ ոք չի կարող վիճարկել մարտի մեկի իրադարձությունների նրա թիկնազորի մասնակցությունը ողագի հաստատվել է հայազգային կոնգրեսի կողմից նշանակված փաստահավաք խմբի հը ուրեմն նաև մասնակիցների եւ խմբի ներկայացուցիչների կողմից եւ այս մարտկանց հետ, հա, այն մարտու, ով այդ քուսակության 2-րդ համարույի տակ է ներկայանում Վարդանոս կանյաննի, որը ուղակի դերակատարություն ունի մարտի 1-ի Սպանդի պարտակման գործում, այս մարտկանց հետ հնարավոր է խաղի կանոններ կարցում է, քաղաքական խաղի կանոններ հաստատել։ Գգի ցորը կեն տարբերվում է նրանով, որ՝ ի տարբերություն Սերժ Սարգսյանի կամ Ոզիմիր Պուտինի, հա, նա նշանակովի նոմենկլատուրա չի, նա, ինչպես ասում են, ինքներին սարկաց մարտ է, սեվմեյտմեն։ Այսինքն նա այն վայրի քաղաքական տեսակն է, որը չիմանալով կանոններ, չիմանալով արժեքներ եւ այլն, պարզապես օկտեվելյով նրանից որ Հայաստանը անանկախացել է սանտարիաը առաջա եւ ունի ինչ-որ համանդրական հնարավորություններ։ Նրանք քվոտաներ են տվել, թալանելու հնարավորություն են տվել, չեն տվել, նա իրեն կարոց է։ Կամ կամ ինքը կամ ինքը զավթել է այդ իրավունքը։ Ասենք զավթել է այդ իրավունքը։ Եվ այս պիսով մենք ունենք գոնա 2 իրավունք զավթածները, հա։ Եվ Հիման Գոգսարոյանը կարծես թե անկախացել է որպես քաղաքական ուժ։ Ինչոր չափով։ Իրեւը որ իր հերքի իշխելու հնարավորությունները շատ մեծ են իր ապիտալները Ռուսաստանում են եւ այլն եւ այլն բայց նաեւ մենք տեսել ենք մի քանի դեպք երբ որ олиգարխը ուրեմն թկում է իր ապիտալի վրա եւ քաղաքական հանուն քաղաքական իրան ամբիցիայի կամ ինչ ասեմ հա դառնում է ինչ որ Հայաստանում տեսել եք դուք олиգարխը իրքը ասուքիոսյան եը երբ դեռ չեն կորցրել իրենց կապիտալը։ Իրանք ակտիվ մասնակցությունից լրիվ ուրեմն զրկվել են։ Պնդեսական կյանքում։ Բայց <դդդ> իրենք կյակ, շա, ա, իրենք շարունակում են պահպանել, ինչը նշանակում է, որ իրենք իշխանության հետ ինչ որ ֆորթային կապիտալը։ Երբ որ չկա ակտիվ կյանք, կո զուտ կապիտալը որպես փող, կապիտալ չէ, լի փող է եւ կապիտալը ունիք ինչ-ի չորべるներում, հա։ Փողը մնացել կապիտալով, հիմնանացել իշխանություն չի մնացել։ Հա, ինչ էինք ասում, որ այն ամենայնիվ ը սա ուրեմն քաղաքական նպատակակարարության հարց եվ, լինի, պազմապիսի հաղ, պազմապիսի հաղների, որ որ է որ խախը պետքա լինի եւ բազմապիսի խախ։ បազմապիսի խախ ասողներով որ այդ խախի կանոնները որը համանդրություն է հա եւ համանդրական լավ ավազակավետության այն բուրգը որի մասին ավանդաբար խոսում էր Տերպետրոսյանը եւ մնացած բանախոսները կոնգրեսի բակացած էր նաև մենաշնորային այն հատվածից, այն олиգարխներից, որի ամենա կարկառունը հենց ինքը Գագիկ Ծառուկյանն էր։ Այսինքն, Մարգերչը վճարելու, մարգերից խուսափելու, տարատեսակ ապորինի եւ ոչ օրինական միջոցներով հարստանալու ճանապարով մարդը այսօր քաղաքականության զբաղվելու հայտեր ներկայացրել, ծերում ունենալով, ծերում պահելով այն հիմնական դերակատարին, ով ստեղծել է Բարգավաճ Հայաստանը և հիմնական ուղղորդողը իհարկե հասկանում ենք որ շարունակում է մնալ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչին է պետք եւ ումն է պետք Ռոբերտ Քոչարյանը։ Ինչին է պետք Ագիկ Ծառուկյանին, Ռոբերտ Քոչարյանը որպես ուղղորդող։ Ա, ես կարող եմ ասել, այսինքն, ըստ իմ տպավորությամբ, ընդհանրապես այսօր բարգավաճ Հայաստանը սпасարկում է ռուսական շահերը Հայաստանում եւ հասկանալով իշխանության նկատումները արևմտյան ուղղությամբ, արևմուտքի հետ խորը ինտեգրացիոն գործընթացների գնալու, այստեղ Գագիկ Ծառուկյանը եւ Ռոբերտ Քոչանը կարող են լուրժ զսպասիչապեկի դեր կատարել։ Իդեպ ասեմ, այս գործում հենց կոնգրեսը եւս նը պատող եւ օкнаող տերակատարությունը վերցրել նույնպես спасаրկելով ռուսական շախ գոնը վերջին շրջանում կոնգրեսը արդեն չի էլ ཐակցնում որ ինքը հենց այդ դիտույթում է գործում եւ իր քննիրը ավելացնի։ Դա ուրեմն քաղաքագիտական ազդեցություն է։ Այս քաղաքագիտական հնարավոր քաղաքագիտություններից մեկը։ Ես առհասարակ չեմ զբաղվում այդ գաղտնագիտությամբ, հա շահերը спасаրկել ստվերում կանգնել եւ այլն եւ այլն որտեւ շատ ավելի կարեւոր է հիմա ուշադրությունը դարձնել նոմինալի վրա իսկ նոմինալով կոնգրեսը ուրեմն ստեղծում է այն ազատականության արժեք եւ խաղի կանոնները որը ամենևինլ ռուսական չէ երկնութով դա եվրոպական զտարյուն ուրեմն կարելի ասել հին հնդստանից երկու խ ժողովրտական արժեքն է եւ դա շատ ավելի կարեւոր եւ էական է եւ իվերչո դա է հաշիվ Да я хаշիվ։ Այսքան հասկանալով, որ այն օմներ բարգավաճ Հայաստան Կուսակցության քաղաքական բաղադրիչը ապահովելու է Վարդանոսկանյանը, նրա մասով ինչ կասեք։ Վարդանոսկանյանին, այո, ոչ մի բան։ Այսինքն, շատ նորմալ է, որ Վարդանոսկանյանին մեկին դุลգենցիայի հնարավորություն են տվել, եւ դุลգենցիայի հնարավորությունը ոչ մեկին տրված չէ մարտի մայթու հետ այսօր նստած ենք սեղանի շուրջ, ընդդրությունները, ընդդրուններ վերասկող շտաբ ենք, այդ ուրեմն զեկակերպում եւ տොරագրություն դնում այդ մարտու հետ նույն փաստաթղթի տակ։ Մարտի հավատալով, հավատալով։ Մարտի չկա։ Քաղաքականություն կա, քաղաքական դերակատար ը ուղղվում իմ համարել Լևոն Դերպետրոսյան անդիմադիր 88 91 Լևոն Դերպետրոսյան նախագահ եւ Լևոն Դերպետրոսյան անդիմադիր 2008 2012 դրանք լրիվ տարբեր իրավիճակներ են քաղաքականության Կա, մեջ չկա մարտ այսինքն ինչ որ տեղ կա, ինչ որ ազդեցություն ունի հոսքը ռեալ քաղաքականի մասին, հա, ռեալ քաղաքականում ռեալ քաղաք политики տեսակետից կա ուրեմն քաղաքական ուժ եւ քաղաքական ուժի ուրեմն ուղղվածություն։ Ահա, ուրեմն այստեղ երբ որ քաղաքականները հաստատվում են, կա քրեական կոդեքս, ուրեմն որը պատժում է կատարյալ ցանցագործությունները։ Բայց չկա հավաքական դետերմինիզմ, այսինքն եթե դու քանիտարի առաջ արել ես այսինչ բանը, ուրեմն այսինչ բանը անել արդեն չես կարող, նման հավաքական դետերմինիզմ չկա։ Ինչ կասեք այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը չի բացառում առաջիկայում հարաբերականի հետ օրինակ հնարավոր կոալիցիայի mass կազմելու հնարավորությունը, օրինակ ընդհանրոյն օրեր առաջնա այդ մասին դրատավորի մասնակիցներից մեկին էր նշել։ Հա, ինստուուման նման ուրեմն մենթալիտետնա ունի, այսինքն ունենալ ինչ որ նվաճյուն քաղաքական, հետո նվաճում այդ նվաճումը ոչ թե օգտագործել, այլ ավելի ցանկ գնոծախը, հա, բարձրապես վաճառել այդ նվաճումը։ Ինչ է ուրեմն հայկական քաղաքական դաշտում լավականին avançado գործելաձև է, հա։ Բայց հարց է հնարավոր կլինի դա վաճառել թե ոչ։ Այսինքն ռոսինանտը երկուսին կքաշի համ գագիկ ծորոկյան համ հանրապետական հա՞ թե ո՞չ ես կարծում եմ որ կա հնարավորություն որ ո՞չ այսինքն որ պարզապես ռեսուրսը հնարավոր չի բաժանել արդեն այդ 2-ի միջև եւ ամեն մեկը ստիփաձե լինելու ուրեմն պայքարել հանուն ամբողջ ռեսուրսի և մտնելու իրական պայքարի մեջ 50+1-ի խնդիր է իրականում, այսինքն հնարաբեդականին եթե հաջողում է 50+1-ը ապահովել, ապա, ապա Գագիկ Ծառուկյանին շատ հագիստ կարելի է վերցնել որպես գործավոր եւ այդ բաշնետ իրական ընկերության մեջ նա կունենա իր ուրեմն գծագրված սահմաններում իրավունքներն ու կապիտալը բահելու ուրեմն հնարավորությունը։ Եթե 50+1-ը չի հնարավոր չի լինում ապահովել հանրապետականին, ապա ուրեմն նրա հետ ինչ որ առումով նաև պիտի պատասխանատվությամբ քիզես, ուրեմն այդ բաշնետ իրական ամբողջ կարգանդակը եւ բնականաբար այդտեղ Սերսարքսյանը իհարկե իշխանության լուրջ Խնդիր է ունենում, ես ուզում եմ հասկանալ, իսկ որտեղ է ընդդիմությունը։ Որտե՞ղ մենք խոսում ենք հարապետականի բարգավաճի մասին, բայց այնտեղ չկա ժողովուրդը, այնտեղ չկա իրական ակտիվ այն հասարակությունը, որի մասին մենք խոսում ենք եւ պայքարը ամենևին չի եղել դրա համար թե այս ընտրություններում բարգավաճը ի՞նչ տոկոսաչափ ունենա։ Պահոցը ասացինք, որ դա ուրեմն զուտ երկրորդական խնդիր էր կոնգրեսի համար ստեղծել ձերքի հետ բարքավաճի քաղաքականացման հնարավորությունը հա ինչպես նաեւ մի գցը ինչ որ ապակայում ասենք որ կստեղծվի հանրապետականի քաղաքականացման հնարավորությունը հա դա յուրօրինակ խնդիր, իսկ խնդիր եմ, է իսկ առաջնային խնդիրը մնում է ուրեմն երկրի հեղափոխում հա անկանոն եւ անարթար երկրից բարբարոսական երկրից դարձնել քաղաքիրթ երկիր Այդ նպատակը, այդ mission իրավիճակը դնում է միայն Հայ ազգային կոնգրեսը մասնակցող ուժերից։ Եվ իրական, ուրեմն քաղաքական գործընթացը կարող է իրականացվել Հայ ազգային կոնգրեսի կողմից եւ խորհտանան ու եւ առհասարակ քաղաքական դաշտում եւ առհասարակ պատմական ընթացքում, հա՞։ Կա երկընտրանք, մնալ ինչպես որ կա փիլիսոփայական իմաստով արժիքային իմաստով, հա՞։ Գագիկ Ծառուկյանը եւ Սերս Սարկիսյանը ուրեմն դրանով չեն կարべる կամ փոխել վիճակը եւ ստեղծել քաղաքակերտի երկիր, որը ուրեմն առաջադրում է այդ նպատակը դնում միայն հայացային կոնգրեսը։ Ես ուզում հասկանալ, Գայգի Ծառուկյանի հետ կամ պայմանավորվածություն, Գայգի Ծառուկյանը եւս ցանկանում է, որ դա լինի որ այդ հեղափոխությունը տեղի ունենա, թե մենք որոշել ենք ինքննպատակ, այսպես ջանքեր գործադրել Գայգի Ծառուկյանին ուրեմն մասնակից դարձնելու այն process-ներին, որի մասին դուք հիմա մատնաշում եք գագիկ Ծառուկյանին ուրեմն մասնակից է նա ուրեմն գագիկ Ծառուկյանը ասենք զենքով գնում է այսօր իր ընտրողների հետ հանդիպման այս մարտու հետ հեղափոխություն անելու շանսերը որքանով են իրատեսական եւ հավանական հեղափոխությունն չի առվում այս մարտու հետ այս մարտը ուղղակի ուրեմն դիտվում է որպես հակառակորդի հա ճամար որպես barbaryosական ասիական տիպի պետականության ուրեմն գործիչ և բարձրապես նա ակտիվանում է հանուն այդ բանի ցուլացման։ Բայց նրա էլեկտորատը հեղափոխական չէ եւ ասում են, դա մեր էլեկտորատը չի, դա մեր ճամբարը չի, դա մեր կողմի խաղացողները չեն, հա թե դա ցեօքի հավաքողները չեն։ Այդ մարդու եւ իր էլեկտորատի հետ այդ մարդը ինչով է նպաստում Եթե ոչ հակարակ այդ մարդու մարդուն քաղաքագիտական վերլուծության բառաչարքներ ունեն, նրանք նաև որ նախանգարում է Սերսարբեսյանն եւ փարապետակողն։ Քանի դեռ խանգարում է։ Ինչով է մեզ օգնում այդ դեպքում։ Հենց դրանով միայն։ Միայն եւ միայն։ Մեր անելիկա է այդեղ որն է։ Մեր ցոցական հանրային կյանքում դա ինչպես է դրսևորվելու ասինքն հայազգային կոնգրեսը դուրս է դու գալու նորից հրաապարակ շարունակելու է պայքարը այդ պայքարը ինչ տեսեք տեսք է ունենալու հաշվառնելով նաև այն այն վիճակը հասարակական ապաթիայի վիճակը հիասթափության վիճակը որը չեք կարող հերկել որ իրականում կա հիասթափության վիճակ չէ ուղղակի չկա ոգևորության վիճակ բայց դա չի նշանակում որ կա հիասթափության վիճակ Այսինքն ամեն ինչ ժամանակի ընթացքում դառնալու է գործի գործնական եւ գործիքավոր։ Լինելու է ուրեմն քաղաքարանական ֆրակցիա կամans կամans ուրեմն ամեն ինչ պետք է նորից ստեղծվի, վերստեղծվի, հա։ Լինելու են ուրեմն տարբեր բարձրացուցիչներ։ Մենք որ այն 10-12 հոգիներն են, որոնք ազգային ժողով են անցնելու հայաստանյան կոնգրեսի կողմից, կարողանալու են հեղափոխական իրականացնել։ Դուք թեկո՞ն ես չգիտեմ, ինձ որ 66-ը պետքա Եվ հա իրանք երկե փոխելու են երևիճակ։ Այսինքն նլինելու է խորտարան, որը ունի տարբեր ֆրակցիոներ, որը ունի ինդիմություն։ Եթե ինդիմությունը եղա ու մեծ համասնություն, ուրեմն նլինելու է նաև այդ ֆազային անցումը, հա դեպի քաղաքերտ երկիր, եթե ոչ գոնե պայքար հանուն դրա, որին միանալու է խորտարան։ Հիմա մենք ունենանք միայն հարաբերակ, ինչ որ բան ինչ ունենք նույնիսկ հարաբերակ նաճաց ըն հարաբերակ։ Հիմա կունենանք նաև խորհրդարան իր վրաքսերը։ Դուք կարծում եք խորհրդարանում լինելով հանդերձ հրապարակը շարունակելու է զբաղեցնել Հայաստանի կոնգրեսը եւ հրապարակում շարունակելու են հանրային գործողությունները։ Հա, ինչ թվումա հրապարակային քաղաքականությունը։ Այդ դեպքում ինչու գնալ խորհրդարան։ Ո՞տեղ էդ դու ունես խորհրդարանի ամբիոնը։ Հրապարակի կարիք այለվս չկա։ Դու այդ ամբիոնը պիտի օգտագործես որպես գործիք։ Քո խնդիրը դու ճունես, ուրեմն բացլեր այդ ական դաշտ, ինչեն զուլոմներ, հա? Տեղը պետք է լրացնես եւ հրապարակային, ուրեմն խողովակով, որը շատ կարեւոր է եւ հիմնական Երևի, եւ խորթարանական, ուրեմն խողովակով, դա դրանք ինֆորմացիոն խողովակներ են թվալ դեպքում։ Կանի դեռ չկա բաց ներատվական դաշտի չի կարող 2013-ի ձեր կախտեսումները, ինչ անել 2013-ին եւ ինչպես ընթանալ դեպի այդ տվականը։ Ա, ա ուրեմն կատարել շատ կարեւոր բանա, ցույց տալ ուրեմն միանգամալ այս նոր քաղաքակիրթ երկրի ուրվագիծը, հա՞։ Մենք տեսնում ենք, որ այսօրվա Վրաստանի եւ Հայաստանի միջ քանի տարում առաջացավ հսկայական քաղաքկրթական ուրեմն դիստանցիա եթե այն երկիրը մոտենում է 21-րդ դարին մոտավորապես 20-րդ դարի լավ մակարտակի վրա չին, այո։ А բայց ուրեմն Հայաստանի դեպքում մենք խոսում ենք 17, ասենք, 19, ասենք լավագույն դեպքում, հա, մակարտակները։ Դասական феոդալական, ասես թե դասականն է феոդալական, դասական պայքար հանում բուրժուական կարգերի, հա, ոնց որ թե չի եղել դեպուրժականը ուրեմն, հա։ Ես մի անգամ էլ ուրեմն ծույց տալ, դա իսկապես մենք ինչ-ի մաս խոսալ է արվում։ Դուք ներուժ ցեսնում եք մեր ժողովրդի մեջ այսօր։ Մի շողոռտ, որը, որը չէ պայքարել դրա համար, որտեղ արտագախտը սարսափելի ձերերով օսյակոմպետիցիան չենք, միշտ էլ պայքարում ենք։ Ուրեմն բոլոր իշխանությունների օրոք այդ պայքարը հանուն ավելի լավ արդարության, հա, հանուն խաղաղանունների, ուրեմն շορնակում էր։ Ռուսաստանի նման չէ, էլի որ մեկ էլ շատ մեծ նորություն է, որ ժողովուրդը դուրս եկավ փողից։ Հայաստանում ժողովուրդը միշտ ինչ-որ տեղ, ինչ-որ իմաստով դուրս էր գալիս փողից։ Էս կամ այն ինտենսիվությամբ։ Եվ դա ինձ sureman վստահություն է, է ներշնչում, որ այս ժողովուրդը կարող է լինել, ուզում է լինել եւ ի վերջո կլինի քաղաքագիրտ երկրիտ ժողովուրդ։ Շատ լավ, եւ այդ ցանկությունը եւ այդ վստահությունը կարծում եք, որ <ETZ> շոր, հակաղ, հակ, կա. ուժեր, ան ուժ, ինչ որ կերպ կարցуна <body> այդ ընտրություններում 2013-ի ընտրություններում։ Քաղաքական ուժերը, ուրեմն, այնքանով են քաղաքական ուժ, ինչքանով ներկայացնում են այդ ճկտումը, այդ ցանկությունը, այդ անհանազանդության հոգին եւ կարեւորագույնը այդ երազանքը, տեսլականը։ Հա, նա պետքա ուրեմն պատկերվի ավելի հստակ։ Կոնգրեսում ուրեմն դրա բանը ստեղծվել է, հայցակարգը ստեղծվել է։ Եվ հիմա հարց է, որ այդ հայցակարգը ներկայացվի, գործիքավորվի, ուրեմն ցույց տրվի, ի՞նչ ծեվի երկիր է, հա՞։ Ասելով՝ միայն ողջամանալական, ուրեմն դա միայն սկիզբ է, պետք է obacել ի՞նչ երկիր է դա և ինչպես ենա գործելու ներքա պայմաններում, ռեալ քաղաքական պայմաններում, հա՞ ոչ թե վերացական, այլ ռեալ քաղաքական մեր հանգամանքներում, մեր հարավանությամբ, մեր ուրեմն օլիգարխիայի եւ ուրեմն տնտեսության վիճակի այս բոլոր կոնկրետ պայման ո՞նց են ներգրվում այս նոր երկիրը, ո՞նց է այս ամբողջի մեջ ստեղծվում նոր երկիրը։ Ինչպես է նալյուցում այ એમ բոլոր հիմնահարցերը, որոնք կան։ Այդ դրա վրա է հարկավոր կենտրոնանալ ոչ թե 13 թվականի ընտրությունը, բայց ընտրությունը ուրեմն ակներեֆ լինի ոչ թե լինի ընտրություն մեր ժողական հազուտ եղած բարբարոսական կրե օլիգարխիա, իրևիճակը այլ նաև նկարագրվի այն դրականը։ Այն, այն երկիրը, այն, երկի, այն նոր երկիրը, որի մասին դուք, դուք մատնանշեցիք։ Շատ շնորհակալ եմ այս հանդիպման համար, հետաքրքիր ծerviց էր։ Կարծում եմ, որ ընտրություններից հետո այն նոր իրևիճակը, որում մենք անպայման ունենք գտնենք, կհայտնվենք։ Մենք նոր հանդիպման հնարավորություն եւ առիթ կընձեռենք։ Շնորհակալ եմ։ <usut> Վստահ ենք դրան։ Շնորհակալ եմ <usut> Անեդոլյան, <usut> ես <usut> հիշեցնեմ, որ իմ հյուրներ Հրաբարակա խոս Արանեդոլյանը մնացեք բարով կհանդիպենք։